այսօր նույն ընտապանի մամուլի սրահի հյուրերն են Հայաստան ուրախների և հնարամիտների ակումբի դպրոցական լիգայի կազմակերպիչները, որոնք միևնույն ժամանակ ներկայացում են Հայաստանի հավաքական զբոսնային Արմենիա թիմը. Այսօր մենք հրավիրել ենք մեր բանախոսներին, որպեսզի խոսենք Հայաստանում ինչպես է ուրախների և հնարամիտների դպրոցական լիգայի պատմությունը ընդհանրապես, ինչ հաջողություններ և դժվարությունները կարձանագրել այն պահից սկսած, երբ աշխատում եք այդ ոլորտում, և գուցե խոսենք ամառային ծրագրերի մասին, թե ինչպես են ձեր երեխաները այդ անդամները ներառված արձակուրդներին, մենք գիտենք, որ դուք կազմակերպում եք ճամբարներ, և ասելի վերջում կխնդրենք ներկայացնել Ռուսաստանում այն մրցույթը, որին պետք է մասնակցի ձեր թիմը որպես Հայաստանի հավաքական, այդ մասին կխոսենք ավելի մանրամասն։ Գուցե ես խոսք առաջինը տամ Արամ Մելիքյանին, Հայաստանի կանվերի դպրոցական լիգայի տնօրեն և Հայաստանի հավաքականի անդամ։ Խնդրեմ Արամ, ներկայացեք ձեր փոփոխությունը։ Շնորհակալություն, նախ նաև ներկայացնեմ Գրիգոր Դանելյանին, ով մեզ մոտ որպես մշտական դպրոցական լիգայի հիմքից եղել է մեր ժյուրիի կազմում, ղեկավարել է ժյուրիի կազմը։ Այսինքն Գրիգորը, այսպես ասած, կազմակերպիչ է դպրոցական լիգայի, այլ ավելին ասեմ, դեռ երբ որ մենք էինք խաղում ընկերներ, ոչ միայն ընկերներ, նաև երբ որ մենք էինք դեռ խաղում ուսանողներին գավեն, այդ ժամանակ հիմնադիրներից էին, ոչ միայն հիմնադիրներ, այլ խմբագիրներ եղել մեր, այսինքն մեզ են առաջին քայլերը մենք անցել ենք որպես մեր ուսուցիչ Կավենի ասպարեզին եղել Գրիգոր Դանելյան, իսկ այս պահին ինչպես նշվեց դպրոցական լիգան, հիմնվել է 2012 թվականին, հիմնել ենք երեքով, այսինքն Արսենը և Արամը, ովքեր գեղարվեստական մեր մասով, այսինքն ղեկավարներն են, խմբագիրներն են, արդեն 4-րդ խաղաշրջանը մենք անցկացրեցինք, եզրափակիչը եղավ մայիսին, և ընթացիկ արդեն աշնանը կլինի մեր մոտ հոբելյանական 5-րդ խաղաշրջանը, որը մենք պատրաստում ենք մեծ շուքով նշել։ Քանի թիմ է ընդգրկված լիգայում, մարզերից կամ քաղաքներից կամ ինչպես է Հայաստանում, ինչպես է կավակադրում այդ երեխաներին։ Երավեստական մասով, Տարիկ ջան, ունենք մարզերից թիմեր, այս խաղաշրջանում էլ ունենք, հենց 2012 թվականին էլ Արտիկ քաղաքից ունենք թիմ, այս խաղաշրջանին էլ Հաջնից ենք թիմ ունեցել, բայց մի քիչ դժվար է մարզերի համար, որովհետև Սևանից էլ թիմ ունենք, Գերակունիկի մարզի թիմը, որը դարձան նաև մեզ մոտ զմերային գավաթի հաղթող ճանաչվեցին, բայց մի փոքր տեխնիկական առումով բարդ մարզերի հետ աշխատանքը, որովհետև երեխաները դժվարանում են գնալ գալու պրոցեսն է մի քիչ կա, բայց պլաններ ունենք, որ նաև տվյալ մարզերում հենց սկսել Կավենը, հենց այդ դպրոցներում, որովհետև արդեն կորիզը կա, խաղացողների կորիզ ունենք, համար պլաններ կան, որ հենց տվյալ մարզերում էլ արդեն սկսենք դպրոցականի։ Իսկ սցենարները ինչպես են գրվում, ձեր կողմից են գրվում, թե երեխաները իրենք են կարող։ Սցենարային աշխատանքները մենք ինքներս օգնում ենք թիմերին, բայց թիմերի յուրաքանչյուր թիմ ունի իր գեղարվեստական ղեկավարը, որը հենց զբաղվում է թիմի սցենարով, մենք խմբագրում ենք սցենարները։ Լավ, գուցե խոսքս ուղղեմ Գրիգոր Դանելյանին։ Այո, Հայաստանյան կավենի 90-ականներից է, բոլորս էլ հիշում ենք այդ լավագույն տարիները, թեև դժվար, բայց մեր համար շատ փայլուն հաղթանակներով, կա տարբերություն նախորդ կավենի և այս լիգայի և ընդհանրապես ուսանողական լիգայի, ինչ-որ բան պահպանվել է, թե ընդհանրապես տարբեր են։ Ասեմ, որ բավականին մեծ մուտացիա է ապրել կավենը այս տարիների ընթացքում, այս 20 տարիների ընթացքում, այսպես կարող եմ ասել, 90-ականներին Կավենը ուներ լրիվ ուրիշ տեսք, այսօր արդեն Կավենը ունի այլ տեսք, դա ակնհայտ երևում է, անզեն աչքով կարելի է տեսնել, մենք այդ մուտացիայի ընթացքում, որ փոփոխություն տեղի ունեցավ, ես այդ ժամանակ, ես 2000 թվականին եմ խաղացել Կավենի շարմի լիգայում էի խաղում այն ժամանակ, հետո մենք հիմնեցինք 2004 թվականին ուսանողական լիգան, որը շատ մեծ արդյունք ունեցավ, շատ մարդիկ այսօր, որ հեռուստատեսությունում շոու բիզնեսում կան, այո, հենց ուսանողական լիգայի մանավատումորային ասպարեզում ուսանողական լիգայից հրաց շատ մարդիկ կան, որ շատ լավ դուք ճանաչում եք, ու ասեմ, որ Կավենյա շարժումը շարունակում են տղաները այսօր արդեն, չնայած նրան, որ ուսանողական լիգան շարունակում է իր գործունեությունը, բայց ես 11 թվականից այս կողմ ուղղակի ֆիզիկապես չկարողանալով
խմբագրական աշխատանքներ կատարել լիգայում, ես դուրս եկա լիգայից, բայց շարունակել եմ ժյուրի որպես հանդես գալ եւ դպրոցական լիգայում եւ ուսանողական լիգայում։ Տարբերությունը իրոք մեծ է, բայց դե պրոգրեսը նորմալ է, պրոգրես պետք է լինի, ռեգրես չի ապրել, հաստատ կարող եմ ասել։ Ռեգրեսը միայն մի բանով կասեմ, որ մի քիչ ակտիվությունն է կորել, բայց ամեն դեպքում այսօր ես շատ ուրախ եմ, որ տղաները զբաղվում են այդ գործով եւ փորձում են մեր ջահել երիտասարդներին, նույն դպրոցականներին ներգրավել այս խաղի մեջ, իսկ այս խաղը Կավենը ինքը իրանով շատ մեծ դպրոց է, կարելի ասել, որի շնորհիվ կարելի է շատ արագ ինտեգրվել հերոստատեսային դաշտ, ինչու՞ չէ նաև թատերական աշխարհ։ Մի խոսքով ես մենակ ողջունում եմ դրա համար մեր տղաներին, որպես ժյուրի անդամ դուք միշտ եք օբյեկտիվ լինում, թե կամ թիմեր, որոնց հանդեպ ունեք ինչ-որ Չէ, քանի որ ես միշտ այդ խմբագրական ոգին միշտ իմ մեջ եղել է եւ չի կորել դեռ, ես այն ժամանակ, երբ աշխատում էի խմբագրի, շատ եւ խիստ եւ փափուկ ձևով, բայց կարողանում էի այնպես անել, որ ճիշտ խմբագրեմ եւ ճիշտ ելույթ ստացվի թիմերի մոտ, եւ մինչեւ հիմա ինձ մոտ այդ ոնց որ հոգեբանությունը, այդ հոգեբանությունը մնացել է, նույն հոգեբանությամբ ես դատում եմ թիմերին եւ ասեմ, որ մաքսիմալ փորձում եմ օբյեկտիվ լինել։ Լինում են դեպքեր, որ սիմպաթիայի հարցը դա արդեն ինչ ամեն դեպքում կարելի է առանձին ինչ-որ տես համակրում եմ ինչ-որ թիմի, բայց փորձում եմ լինել օբյեկտիվ։ Իսկ կան երեխաներ, որոնց բեմում դուք նկատում եք, որ արդեն այդ երեխայի ապագան լինելու է այսպիսին, այդպիսի բան կա ձեզ մոտ։ Ես ասեմ, որ նայում ես, եթե ես ակնհայտ, որ այս երիտասարդը ունի մեծ ապագա, բնականաբար այն երիտասարդները, որոնք որ նկատվում են բեմ հարթակից, միանգամից չի քայլը դեպի այս ասպարեզ, բայց ամեն դեպքում նրանք մնում են մեր աչքի տակ եւ ինչու չէ, նաև ապագայում նրանք կարող են իրենց գործունեությունը ծավալել հեռուստատեսային դաշտը։ Միացած հետաքրքիր բան ասեմ, նույն այդ պոտենցիալի հետ կապված, որ խոսվեց, 2012 թվականին շատերը խաղացել են, հիմա այդ շատերը արդեն թիմերի ղեկավարներ են։ Այսինքն, երբ որ մենք մի քանի տարիների ընթացքում, 2 տարվա ընթացքում արդեն, երբ որ Արսենը խոսեց գեղարվեստական ղեկավարների մասին, իրականում 2012 թվականին բոլոր թիմերով զբաղվել ենք մենք երեքով։ Ու նաև մեզ օգնելա Վահեն Խաչատրյան, որ այսօր այստեղ չէ, մեր ընկերը։ Այսինքն 3-4 հոգով ամբողջ լիգան ձևավորել ենք, որից հետո մենք բարձրացել ենք, աճացրել ենք այդ պոտենցիալով երիտասարդները, որոնք արդեն իսկ այս բան գերարվեստական ղեկավարում են հենց այդ։ Ես հիշում եմ նույնիսկ այն տղաներին, ովքեր որ խաղում էին այն ժամանակ, բայց այսօր արդեն լավը պատտվում են դարձել։ Տեսնում եմ, որպես գերարվեստական ղեկավարի դերում եւ նրանք գրում են սցենարներ, այսինքն աճը ակնհայտ նկատվում է եւ դրանով վստահ եմ չի սահմանափակվելու, իսկ աշխատող մարդիկ միշտ, ոնց որ ասում են, տաշած քարը գետնի չի մնա, դա շատ ճիշտ արտահայտություն, աշխատող մարդը միշտ իր։ Իսկ ձեզ համար դժվար չէ երեխաների հետ աշխատել, ամեն դեպքում հավաքում եք մարդիկ, որոնք հումորից բավականին լավատեղյակ են եւ կարողանում եք տարբերել այդ պահ աշխատանքային, թե նրանք հումոր են ունի, խոսքով ձեզ համար ինչպես է ստացվում այդ երեխաներին հավաքել աշխատանքի մեջ։ Դե բազմաթիվ անգամ նշվում է, որ Կավենը ինքնին դպրոց է, ու հենց այդ դպրոցի ֆակտորը նույն փորձերի ժամանակ էլ է զգացվում, միանշանակ լինում են երեխաներ, որ ավելի լուրջ են վերաբերվում այդ ամեն ինչին, լինում են մարդիկ, որ մատերի արանքով են նայում, բայց ժամանակի ընթացքում այսպես մաղվելով մնում են, կարելի ասել, են հավատարիմները, ովքեր իրականում սիրում են այս խաղը, ու մի տարի, երկու տարի խաղալով արդեն արմատացած ու հիմնված մնում են այս խաղի շրջանակներում, սիրելով ու հետագայում նաև իրենք արդեն հրավիրելով այն մարդկանց, ովքեր տեսնում են, որ հենց այդ նույն պոտենցիալը ունեն, որ կարողանան խաղալ Կավեն։ Որտեղ իրականում այսպես տեսնում ենք, ասում ենք 3 տարի, բայց մի մեծ գործունեություն է ծավալվում այդ 3 տարի շրջանում։ Գլխավորը նաև թիմային աշխատանքն է։ Միանշանակ,
միանշանակ թիմային, որտեվ ինքը կոլեկցիվ խաղա, թիմային խաղա, հետո ինչ, որ նույնիսկ բեմի վրա, անգամ եթե երևում է մեկը մի փոքր ավել, մեկը մի փոքր պակաս, բայց տիտանական աշխատանքա կատարվում, կուլիսների հետևում, ռեկվիզիտային առումով ու տարբեր ժառանգություն ենք թողնում. Սենց ասեմ, այսինքն մենք սովորացնում ենք ու նույնը սովորացնում ենք իրենց, այսինքն եթե մենք չի ժառանգություն ենք տալիս իրենց, նույնը փոխանցում ենք, որտեղ մենք կոպիտ ասած մանկ կոպիտ չէ, մանկավարժական գործունեություն ենք անում իրենց հետ։ Ես մի բան վստահ կարող եմ ասել, որ եթե Հայաստանում կավերնը չլիներ, դա այսօր վստահ կարող եմ ասել, մեր հեռուստատեսային մանրամատումորային դաշտը կլիներ շատ դատարկ։ Շատ դատարկ չէ, դատարկ կոնկրետ մարդ չէ լինի, էլի, որովհետև այսօր ոնց նայում ենք, ես հումորային շատ ցած մատերի վրա կարող եմ հաշվել մարդկանց, ովքեր որ կավերնի հետ կապ չեն ունեցել ընդհանրապես, նույն գնանք հեռու Հրանտ Թոխացյանից, Արա Երնջակյանից սկսած, ցած գալիս ենք Վարամ Սահակյան, չգիտեմ, շատ աններ կարելի է թվարկել, ովքեր որ կավենից սերված մարդիկ են և այդ դպրոցն են անցել, իսկ այդ դպրոցը իրականում, եթե լուրջ ես վերաբերվում ենք ամեն ինչին, հաստատ ինքը իր արդյունքը տալիս է։ Ես իմ փորձից եմ ասում, ես էլ թատերական կրթություն չունեմ, ես սովորել եմ Երևանի պետական տնտեսագիտական համալսարանում, բայց կավենը ինքը, եթե լուրջ ես վերաբերվում իրան, ինքը հաստատ իր արդյունքը տալիս է։ Իսպեսի մի հարց ունեմ բոլորիդ, որն է հայկական կավենի կանքախոսը։ Ինքը իրականում հայկական կավեն, քանի որ նշեցիք, կա ռուսական կավեն ունի փոքր նյուրա, բայց կա մի բան, որ կավեն է դնիգրա օբրուժի։ Հենց դա մենք դասում ենք։ Մեր դիվիզը այսինքն կավենը դա խաղ չէ, այլ կյանք է։ Դա այսինքն կավենի շիկը ինչպես է վերաբերվում կյանքի երևույթներին։ Ոնակ ձեր կյանքի փորձից բոլոր տեղերում եք այդ ամեն ինչը փորձում թեթև ընդունել, հումորային ընդունել, թե ուղղակի դա հնարավորություն է տալիս իրոք դժվար պահերին այդ կերպ ընդունելով երևույթները դուրս գալ իրավիճակից։ Դե միանշանակ հումորը օգնում է ցանկացած սուր և լուրջ իրավիճակից դուրս գալ, բայց իրականում հումորը իմ ըստիս ու կհամաձայնեմ այդ տղաներն է, որ հումորը ինքնին շատ լուրջ գործունեությունն է։ Այդ մի քանի րոպեն, որ բեմի վրա կատակում են, ինքը իր հետևում լուրջ ժամանակ է տանում, ոնց ենք հասել բեմի վրա, էլի։ Դրա համար իրականում օգնում է հումորը կյանքին ու տարբեր գործունեություններին։ Ընդհանրապես շատ դժվար, շատ հեշտ է մարդկանց լացացնելը, ընդամենը երկու կաթիլ արցունք և մի հատ տխուր երաժշտություն, բայց ծիծաղեցնելը դրա տասնապատիկ, նույնիսկ 40-նապատիկ կարող եմ ասել, վստահ կարող եմ ասել, որ ավելի դժվար է։ Եվ այդ ամենին այդ լևելին հասնելը բավականին լուրջ ու երկար աշխատանքը պահանջում, լուրջը շատ ու էրով ասիր։ Դա խոսքը զգուցեց է ուղղեմ սցենարիստին և խմբագրին, կամ թեմաներ, որոնց վրա կոնկրետ անում ենք, որպես կավենի պարտադիր թեմաներ, որոնք հումորում կա մի քանի, այսպես ասած, օղակներ, որոնց վրա միշտ լինում են կատակ աներ, քաղաքականություն, կան միշտ ակտուալ երևույթների վրա, որը միշտ ծիծաղելի է լինում ու ամեն անգամ փորձում ենք ակտուալի շուրջ կատակներ անենք, նաև քաղաքականության հետ կապված, չնայած չնեղացնելով ոչ մեկին, նաև շոու բիզնեսի մեր աստղերի հետ կապված կատակներ, նաև կատակներ կան, որոնք դասական կատակներ են, որոնք միշտ մնայուն են, հա, մնայուն կատակներ, տարբեր լեզուներով թարգմանված, հա, որոնք թե թարգմանես տարբեր լեզուներով ծիծաղելի կլինի, թե 10 տարի հետո ասես ծիծաղելի կլինի, որոնք ամենադժվար երևի ըստից ինտելեկտուալ հումոր է կոչվում, դա կավենի ինտելեկտուալ հումոր։ Եվ իհարկե դպրոցական, որովհետև լինում դպրոցական։ Ինտելեկտուալ տեսակետից աղջիկներն առավել, թե տղաները։
Կարող տղաներով են, ես 10 տղաներ եմ։ Այսինքն, բայց մենք ձեր խաղերը տեսել ենք եւ բավականին հաջողված թիմեր ունեք եւ գիտեմ թիմ ունեք, որ միայն աղջիկներ են, չէ՞։ Ունենք, բայց աղջիկները շատ գեղեցիկ են, շատ հմայիչ են, շատ պուպուշ են, իրենք շատ լավն են, բայց որպես դիպուկության առումով, որպես հումոր մատուցելու առումով մենք նախընտրում ենք տղաների հետ աշխատել։ Դե կարծում եմ մեր ասուլիսերը սեց հետո այդ աղջիկները դիպուկահարներ կլինեն եւ այնպես կարող են աղջիկները դիպուկա, բայց դիպուկահարներ ամենալավը աղջիկներն են։ Հա, բարձր բունի մարդիկ դիպուկահարներ։ Լավ, Արամ, գուցե ասենք ձեր ամառային ծրագրերի, ճամբարների հետ կապված ինչ գործընթաց եք սկսել։ Մեր մոտ ճամբարներ չի, այլ ճամբար է, որը խորագիր ունի, ամառային գավաթ եւ հանգիստ, երրորդը ինքը վիճակ է ցախկազոր քաղաքում, ամեն տարի ենք անում, ինչպես ամռանը, այնպես ձմռանը։ Այսինքն 3 օրով գնում ենք, որտեղ արվում են փորձեր, խմբագրվում են եւ այլն, նաեւ մենք ապահովում ենք ժամանց, հա, դպրոցներ, բայց ոչ միայն երեխաներ, նաեւ իրենց ծնողների, ընկերների համար եւ վերջին օրը, վերջին գիշերը, ոչ թե վերջին օրը, տեղ ունենում նաեւ կավենի խաղը։ Ինքը ֆանտաստիկ 3 օր անցնում բոլորիս համար, մենք ճիշտ է հոգնում ենք, բայց երկարում շատ լավ անցնում։ Ծնողներն են գողմնում, երեխաներն են գողմնում, վերջում կարևոր չի ով կհաղթի, ով կպարտվի այդ մտքումը։ Տեսնում նպատակը դա համախմբել ընդհանուր մեկ նպատակի շուրջ, որ ես ամեն ինչը մենք մեկ ընտանիք ենք, մենք հայ ենք, մենք սիրում ենք միմյանց, այսինքն մենք կարող ենք մեկս մյուսի համար շատ բան անել, խաղի ընթացքում նենց խաղեր ենք ընդունում, հենց թիմ բիլդինգ է կոչվում, որտեղ թիմի կառուցում է գնում, որտեղ իրենք սովորում են իրար բարձրացնել, օգնել, որը նաև օգնում է հետագայում ոստեն սեզոն խաղաշրջանի ժամանակ խաղերում լինեն ավելի համով որպես թիմ։ Իսկ լինում են դեպքեր, երբ որ ծնողները ձեզ դիմում են, որ այդ կառուցում զատ են սովորում, որ ձևով փորձեն։ Նույնիսկ ասում են, մենք չգիտենք, թույլ տանք իրենք կարող են, գիտենք, որ սիրում ենք, բայց խանգարում է, որտեղ չեն սովորում։ Մենք մի հատ առանձին զրույց ենք ունենում, ոչ շփքենք, պարտադիր։ Լավ, իսկ այս ամենը ուն միջոցով է կարողանում իրականացնել եւ ինչ միջոցով։ Ու՞մ եք համագործակցում եւ սպոնսոր ունեք։ Մոտ վաֆրոս։ Ուրեմն իրականում հարցը շատ, այսպես ասած, ցավոտ է, որովհետեւ այս պահին մենք գոյատևում ենք այսպես բարեկամ օգտագործել միայն մեր ֆինանսներով, այսինքն եթե դա վերաբերում է խաղերին, դա տոմսերի վաճառքից է ամբողջ միջոցառումը անցկացում, եթե վերցնում ենք ամառային գավաթը, մենք անձամբ մեր համար որ գնում ենք այնտեղ, այսինքն ասենց սեփական միջոցներ, սեփական միջոցներն են օգտագործվում, բայց ամենաբարձր դուք չեք ընկճվում, իհարկե ոչ, մենք հետևի բաները թողնելով գնում ենք դեպի մեր նպատակը։ Եթե մրցաշարերը միայն Հայաստանում, թե Հայաստանից դուրս, ինչպես է լինում ձեր մրցաշարերը։ Հայաստանից դուրս, այսինքն Հայաստանից դուրս Ռուսաստանում։ Ամերիկայում, Անգլիայում։ Երեխաներին ոչ, երեխաները միայն Հայաստան։ Մեզ կան նպատակն երազանքներ փոխել։ Ռուսաստան մեկնելու, ընդքում եմ պատճառն ասեք, որ երաշտականությունը պետք է մասնակցեք։ Նախ կավեն ինքը ռուսական խաղ է, արմատները գալիս են այնտեղից, այսինքն խորթային խաղ է, հա, նույնիսկ կարող եմ ասել, կներես իշի ինչ ես ասելու, այն ժամանակ, երբ որ ես էի խաղում, ուրեմն պարտադիր էր 50%-ը սցենարը լիներ ռուսերեն։ Հայաստանում, այո, Հայաստանում։ Եվ մենք խաղում ենք կեսը ռուսերենով, կեսը հայերենով։ Հետո այդ մուտացիայի արդյունքում արդեն այնպես ամբողջական այնպես հայաֆիկացվեց այս խաղը, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ երիտասարդները ցավոք սխտվի, չեն տիրապետում այդ լեզվին և չեն կարողանում ռուսերեն լեզվով ոչ խոսել, ոչ հասկանալ։ Իրականում դա հաստ է, ցավոտ է, բայց ցավոտ է, բայց այդպես է։ Դրան անպայման կանադանան կարողանա շարունակել։ Այսինքն մեր նպատակներ, որպեսզի գնանք Ռուսաստանի Դաշնություն, խաղալով այնտեղ կավեն, շկոլան, քանի որ հիմքը խոսացինք այնտեղից է գալիս, շատ բան ունենք այնտեղից սովորելու ու այսօր շարունակում ենք սովորել, շփվելով այնտեղի խմբագիրների հետ, կավենշիկների հետ, շատ բան ենք վերցնում, որը նաև փորձում ենք կիրառել մեզ մոտ այստեղ։
եւ աչքա։ Մենք էլ ենք սովորում, ինչքան սովորում, ապրում ես այդքան սովորելու բան ունես բնականաբար, եւ Հայաստանում ինչ կար, այսպես ասած, կարելի ասել, մենք փորձեցինք վերցնել հայկական կավենից քամելին, ինչ որ մենք սովորեցինք մեր ուսանողական լիգայում, զգացինք պակաս, որ հիմա լրացնում ենք խաղալով Ռուսաստանի դաշնությունը։ Սա շատ կարևոր քայլ է իրականում, որովհետեւ այն ժամանակ էլ 2005-6 թվականներին, երբ որ Արարատ կավենի թիմը մենք ստեղծեցինք եւ մեկնեցինք Ռուսաստանի դաշնությունը, եւ հենց առաջին խաղից անցանք պրեմիեր լիգա, մեզ օերտեով էին ցուցադրում, այսինքն ինչ որ դա լավ էր ամեն ինչ, դե քեսից բնականաբար մի սպոնսորի պատճառով չես կարող շարունակել, բայց դե ամեն դեպքում ես կարող եմ մի բան վստահ ասել, որ այն տարիներին, երբ որ մենք ուսանողական լիգան հիմնել էինք, մենք երբ որ մեկնում էինք խաղերին, շփվում էինք նրանց հետ, այնտեղից բավականին մեծ քանակությամբ բազայով, լավ բազայով վերադառնում ենք եւ կարողանում ենք որոշակի շփումներ մտցնել մեր այսօրվա կավեն, մեր հայաստանյան կավենի մեջ, եւ հենց այդտեղից այդ աշխատանքները, ոնց որ ասած, ոնց որ կարելի ասել, այդ ժառանգությունը թողելով տենց եկել հասել է հիմա ինչ որ մի հատ պիլոտ, որ էտապի են հասել, որ պետք է արդեն փոփոխություններ ենթարկվի լիգան, եւ տաները նույն քայլը անում են, ոնց որ որպեսի չլճանա։ Իսկ քանի հոգով եք մեկնել, մինչ այդ Արմեն, մինչ այդ մի շատ կարևոր հարցին ապրման կպատասխանեմ, շատ կարևոր բան, Հայաստանում կա բու, դա հայ-ռուսական համասարան է, այսպես արդեն կոչվում է հայ-ռուսական համասարան, որը ինքը ռուսա, ավելի շատ ռուսախոս ուսանողներին այնտեղ սովորում, եւ քանի որ դուք ճիշտ հարցրեցիք, որ այն ժամանակ ռուսերն էլ հիմա հայերեն եւ այլն, մենք փորձել ենք եւ շարունակում ենք փորձել, նախ մենք երբ որ պետք է մեկնենք Ռուսաստանի դաշնություն, մեզ աջակցեց հենց Ռաուն, իդեմս ռեկտոր Արմեն Ռազմիկович Դարփինյանի, ում աջակցությամբ մենք 1 տարի խաղացինք Ռուսաստանի դաշնությունում։ Այս պահին, այսինքն մենք միտք ունենք հենց հայ-ռուսական համասարանում հիմնել ռուսական, ռուսալեզու կավեն, աշխատում ենք այդ ուղղությամբ, արդեն 2 խաղ տեղի ունեցել այնտեղ։ Ուղղակի ինչ ստացվեց, այն թիմը, որը մեկնեց, ըստ կոչվում է Զբորնեն Ռաու, այսինքն թիմը մեր տենց է, Զբորն Արմենի Ռաու, բայց Սոչինսկի ֆեստիվալից, այսինքն փառատոնից մեզ հրավեր նախնական ստացվեց, որ կարող են շուտ հրավեր լինել, բայց չշահունակվեց այդ հրավերը։ Ռուսաստանում գործում էր Զբորն Արմենի կավենի թիմը, որտեղ մենք ընկերներ էինք, մենք իրենց օգնում էինք, ավելին ասեմ, այսինքն մեր մեջ կար համագործակցություն, իրենք մեզ էին օգնում, մենք իրենց էինք օգնում, իրենց ավելի լուրջ առաջարկ եղավ նույն փառատոնի ժամանակ, իրենց առաջարկ եղավ Պերվե լիգա, ռուսական առաջին լիգայի խաղերին մասնակցելու հրավեր, քանի որ մենք այլևս հրավեր չունեինք, նրանք մեզ առաջարկեցին միանալ դառնալ, այո, դառնալ Զբորն Արմենի իրականում թիմ, որով էլ այո, որով էլ մենք համախմբվեցինք Հայաստանի եւ տաները Մոսկվայից են, Հայաստանի եւ Մոսկվայի տաները միացանք իրար, այսինքն դարձանք մի հատ մեծ հավաքական ուժ, որով էլ ընդամենը 2 խաղատոր շատ լուրջ ելույթներ ռուսական Պերվե լիգայում հրավեր ստացանք, արդեն մի մոտոցիկլ, որը կոչվում է Գալասիաշի Կիվին, դա վերջին, ինչպես գոքոն նշեց, վերջին տասնամյակներին, այս վերջին տարիների ընթացքում մենք գրեթե չենք ունեցել թիմ, որ այդպիսի հրավեր է ունեցել, որը հենց հերացակվելը ORT հերոստանկերության։ Երբ եք դա դիտելու։ Հուլիսի 17-ին տեղի ունենալու խաղը, իսկ քանի որ դա ուղի եթե չի լինելու, արդեն չեմ կարող կոնկրետացնել։ Մենք օգտվում ենք նաև մի հայկական կավենը, պետք է հետևեն ծրագրին։ Իհարկե, իհարկե, անպայման։ Մեր թիմի քանակը գրեթե 14 հոգի է։ Մեծամաս կեսը ուղի Երևանից ենք մեկտում, կեսը Մոսկվայի հայտարարել են։ Շատ լավ։ Եվ այսպեսի մի վերջի հարցեր ես կտամ, հետո գցենք լրագրողների հարցերին։ Ամեն դեպքում ունենք թեմատիկա, ունենք նյութ, եւ լեզվի անհարաբերության պահը ինչպես եք փորձում պահպանել։ Ամեն դեպքում ամեն պահի չէ, որ հումորի ժամանակ պահպանում եք այս բառը, այս տարի դրական ձևը։ Ինչպես եք կարողանում դա համադրել։ Դպրոցականը ինքը պարտավորեցնող լիգա է, ու ճիշտ եք նշում, որ ուսուցիչներ են գալիս նայում, ու բնականաբար այդ թեմաները անձամբ ես գիտեմ, մայրս ուսուցիչ է, ու բազմաթիվ անգամ դպրոցներում քննարկվում է այդ թեման։ Մենք դրա համար փորձում ենք մաքսիմում կերպով հայեցի խաղալես խաղը, բայց եկեք համաձայնվենք, որ բարեր կան հայերենում, որ ուղակի բեմից գործածելով ծիծաղ կառաջացնի ոչ թե այդ հումորի վրա, այլ այդ բարի վրա, դրա համար ոչ ժարգոնային, եւ միևնույն ժամանակ մենք ունենք նմանատիպ բառեր, որ թույլատրելի է բեմից օգտագործել,
փորձում ենք պահել այդ սահմանը, որ ամեն դեպքում գրեյք չի։ Ինչպես հայկական կոլորիտն է պահում, այնպես էլ հումորի կոլորիտ։ Իսկ մարզերի մեջ կան թիմեր, որ ավելի շատ են աչքի ընկնում։ Հա, նոր նշեցինք, որ Սևանից թիմը նոր սերունդ թիմներ, որ դարձավ ձմեռային գավաթի հաղթող, հաճան թիմը այս տարի աչքի ընկավ էլի իր ակտիվությամբ, Արթիկը խաղում էր առաջին խաղաշրջանում, ուղղակի բանակի պատճառով տղաների մեծամասնությունը չկարողացան հետո շարունակել, գնացին բանակ։ Գեղարքունիքի մարզի թիմը այո առանձնանում։ Առանձնացող թիմ ամեն դեպքում ունի կոլորիտով առանձնանում։ Հա։ Իսկ Արցախում եղել եք։ Նշում եմ։ Ինչպես է, տարբերությունը նկատում եք, թե ընդհանուր բաներ կան, խոսքը փոքրել այդ մասի խոսքը։ Ուրախալի լույս է, մենք ունենք Արցախից թիմ, որոնք խաղում են դրսում այժմ ու իրանք էլ ունեն հաջողություն դրսում։ Ոնց որ երկար ժամանակ Կավենի դաթարից հետո մեր երկրում մի պա արթնացել է Կավենը, աստված տա, այսպես ասած, այդ շարունակվի այդ արթնությունը։ Այո, շատ կուզենք, որպեսզի դպրոցական լիգա նաև բացվի մեր Արցախում։ Արդեն առաջարկ կա Արցախից, որպեսզի նաև ինչու՞ չեմ մնացած բոլոր մարզերում նույնպես համահայկական դարձնենք խաղալը։ Մենք մեկամից առաջ այստեղ հյուրընկալել ենք Արգոհացու Ստեփանակերտի թիմին։ Միաց մասն է խոսքը։ Ինչպես ասենք, հենց ինձ մասն է խոսքը։ Նրանք էլ ֆինանսական խնդիրներ ունեն, հասել էին մի պահի, որ արդեն չեն կարողանում առաջ գնալ զուտ ֆինանսի պատճառով։ Եվ հունիսին պետք է տղաները մասնակցեն արդեն Ռուսաստանում նորից խաղերին։ Արդեն մասնակցել են ու էլի անցել են արդեն կիսաձապակից։ Եվ ուրեմն լավնուր լավնուր է։ Ուրեմն լսենք լրագրողների հարցերին, եթե հարցեր կան։ Կամենի երկարակցության գաղտնիքը ձեզ պատմեց փորձարկանի։ Պարոն Դանելյան, երևի դուք համար երկարակցական։ Կավենի երկարակեցությունը գաղտնիք չունի իրականում ամեն ինչ ակնհայտը, որովհետև հումորը ընդհանրապես ինքը երբեք չի մեռնում, ամեն օր, ամեն վարկյան և 10 տարի հետո և 50 տարի հետո հումորը լինելու է ակտուալ, որովհետև մարդիկ միշտ ունեն պահանջը հումորի և դիտարի կարիք ունեն միշտ։ Կավեն խաղը հենց կոնկրետ ինքը, քանի որ հումորի վրա է հիմնված, նույնպես այդ քայլերով արդեն քանի տարի է մնում։ 55 տարի կոնկրետ։ 55 տարի արդեն գործում է, ճիշտ է, հենց սկզբից ավելի շատ եղել է ինտելեկտուալ մրցույթ, ինքը հարցեր և պատասխաններ, ինչ-որ տենց ֆիզիկները, քիմիկներին հարցեր են տվել, ինտելեկտուալ փորձել են սրամտել այդ հարցի վրա, չգիտեմ, կարող է ինչ-որ ջրի ֆորմուլայի վրա ինչ-որ բաներ արել եւ այլն։ Եվ կամաց-կամաց դա, ես ինչպես նշեցի, մուտացիայի արդյունքում դարձել է այսօրվա Կավենը, ինչ որ դուք տեսնում եք, եւ դա շարունակվելու է, իր մուտացիան ունենալու է, բայց ինքը շարունակվելու է այդ խաղը, եւ հաստատ ինչ-որ ուժ գաղտնիք կա, ոչ էլ ուղղակի հումորը միշտ ակտուալ է։ Ես հիմա չգիտեմ տղաների հարցեր, տղաների հետ առիթները եղել են միշտ մոտենալ, օգնել։ Այն ժամանակ, երբ որ մենք խաղում էինք, մեր յուրաքանչյուր խաղը, նախ ասեմ, որ հենց սկզբից նրանք սցենարով մեզ միշտ օգնել են, հատկապես Գարիկը, մեր լուսահոգի Չիպը, ով այս պահին չկա, նրանք միշտ մեզ օգնում էին, հենց գնում էինք Սոչինսկի ֆեստիվալ, գալիս էին 500-600 թիմ և նրանք գալիս էին առաջինը մեզ մոտ, և բնականաբար վստահ կարող եմ ասել, որ այսօր եթե յուրաքանչյուր հայկական թիմ, եթե ինչ-որ դիմի տղաներին, տղաները միշտ օգնում սցենարով կլինի, բեմադրությունով կլինի, թե ուղղակի խորհրդով կլինի, խորհրդով թե ինչով, միշտ էլ օգնում են։ Մեր նախկին Կավենը, մեր խորհրդային տարիներից 90-ականից 2000, եթե թիմի անունը չհայտարարվեր, իր կովկասյան ոճով ինքը տարբերվում էր, այսինքն բոլորը հասկանում են, որ դա արդեն հայկական թիմն է։ Հիմա որ դուք գնում եք, կա ինչ-որ տարաբնույթ, ինչ-որ բան, որը բենի վրա առանց թեկուզ հայտարարելու։ Միանշանակ։ Այսինքն պահպանում եք ինչ-որ ավանդույթներ, որը թույլ կտա, որը միայն մերն է, մեր հայ հայրենիքը։ Դե մեր դեմքը հերիք։ Ես էի։ Իրա դեմքը հերիք։ Չէ, կա միանշանակ պահպանում։ Փորձում ենք հայկական կոլորիտը պետք է միշտ պահպանվի, որովհետև այս խաղի ժամանակ
պատմությունը ցույց է տվել, կավենի պատմությունը ցույց է տվել, որ հայկական կոլորիտի հաշվին է հայկական կավենը վերել կապրել եւ ունեցել մեծ հաջողություններ նույն շարմի տղաների խաղերից սկսած 92 թվականից 91-92 թվականից սկսած, հետո նոր հայերը, հետո արմյանսկի պրոյեկտը, որտեղ մասնակցում էին Նկոն, Հայկոն եւ այլն, հետո մենք, հետո մենք էլ ենք պահպանել դա հիմա տղաները բոլորն էլ, բայց ամեն մեկը իր ձևով, որովհետեւ դերն է իր ձևով, բնականաբար որովհետեւ ես մի շատ հաճախ ասում եմ, որ մի քիչ արդեն ուշ է, հիմա հնարավոր չի, ասենք նույն թեմայի շուրջ կապակերել բեմը հարթակ ու օրինակ այն ժամանակ ոնց որ մոնտաժներ, մոնտաժային կարևներ նոր հայերի ժամանակ դուրս գալիս բեմը հարթակ եւ սկորը լինոլիում, ասում էին լինոլիում, լինոլիում, ադելին, այդ հումորը անելը այն ժամանակ հայկական կոլորիտի մեջ դա ավելի ակտուալ էր, հիմա ուրիշ բաներ են ակտուալ, այն ժամանակ հայկական կոնյակի, չգիտեմ, դրա մասին հումորները, որ ռուսական դռներ բացող է, հա, հայկական մեծ քթի վերաբերյալ եւ այլն, հիմա այդ հումորը որ անես, արդեն կասեն դե լավ էլ է, մի խանգարող հանգամանքի կա, որ յուրաքանչյուր թիմում այսօր կարելի է գտնել մի հայի, այդ այս երբանա, որ մենք հայերս ունենք գեներում լիդերի հատկություն, ամեն թիմում որտեղ որ կա հայ, հայ այդ թիմի ավակն է, ու նաև այդ հայի շուրջ է կատարվում նմանատիպ կատակներ, նաև այդ արմավը խանգարում, որ հայի հետ կապված կատակներ իրանք են անում, բայց դա մեզ չի խանգարում, որ մենք ամեն անգամ առիթը բաց թողենք, հայի անունը բարձր պահենք նաև մեր կատակների մեջ գաղտնի կերպով, վերջին անգամ առիթ եղավ բեմից ասելու, որ Երևանը մեծահեռումից 29 տարի դա եկանք հասանք դրան կատակով, բայց կարևոր չի ոնց հասանք, կարևոր ասացինք էդի բեմից, մարդիկ նայում են կավը, ինչպես Երևանը մեծահեռումից 29 տարի 29 տարի Հիմա այդ հարցի ձեռներով մի հարց եմ ուզում տալ, երաշտական մրցույթի պետք է մասնակցեք, ցանկացած հայկական պրոյեկտ, որը դրսում իրականացվում է, նա ունի նաև իր հայկական ինչ-որ քաղաքական նպատակ, ունեք ինչ-որ տարեր, որ այնտեղից ելույթ եք ունենալու, ինչ-որ բաներ ասելու, հասկացնելու, կա այդպիսի բան աշխարհին, չէ՞, որ դուք ներկայանում եք Հայաստանը, ներկայացում եք եպետ մեր հենց այդ մրցույթում, որտեղ մենք ցանկանում ենք մեկ համար ներկայացնել, իր վերնագիրը այսպես է, ես լիբնեբալ արմյան, արդեն ինքը կոպիտ ասած լինելու այնպես այդ քարտին, եթե չներ հայրը ինչ կներ, այսինքն սենց ասեմ, մենք ճիշտ է փոքր ենք, բայց լավն ենք, իսկ մենք եթե չենք ուզում կորցնել ոչ մի տեղ, դե ուրեմն ես լավ բարի նոտայով եմ ավարտել մեր ասուլիսը, ձեզ մաղթենք հաջողություն եւ հուլիսի 17-ից հետո կարծում եմ վերադարձից հետո կունենանք հանդիպում, ուրիշ արդյունքների մասին կխոսենք, ձեր ամառային ջանվարի ծրագրերից կխոսենք եւ կարծում եմ հանդիպումները կարելի է հաջողակի դարձնել, ինչու՞ ոչ, այսօր եթերից այս հումորային ասուլիսներ կարծում եմ որ առաջ, դիտեք ես ուզում եմ նշել, որ ես կյանքում առաջին անգամ մամուլո ասուլիս եմ, առաջին բայց ոչ վերջին, ձեզ մի շնորհակալություն շնորհակալություն ձեզ համար շատ